Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հոկտեմբեր ամսվա 2-ին 7-ին հրճակել է տեսողության համաշխարհային օր։ Այն կոչված է հասարակության ուշադրությունը հրավիրելու տեսողության պահպանման խնդիրներին։ Ստուգիրքո աչքերը կարգախոսին հավատարիմ Հայաստանի Ամերիկյան համալսարանի հարային առողջապահության ֆակուլտետի առողջապահական ծառայությունների հետազոտման և զարգացման կենտրոնին կից գործող Կարո Մեղրիկյանի անվան կանխարգելի ճակնաբուժության կենտրոնը Եղարքունիքի մարզում հայտարարել է բաց դռների օր, անվճար ակնաբուժական ծննումներ իրականացնելով մարզի բնակչության շրջանում։ Կենտրոնը մարզի 5 քաղաքային պոլիկլինիկաների ակնաբուժական կաբինետներից յուրաքանչյուրին նվիրել է ակնաբուժական ախտորոշիչ ոսպնյակների հավաքածու։ Բարեգործական ծրագրի մեկնարկը Գեղարքունիքում տրվել է Մարտունու առողջության կենտրոնից։ Տեսողության խնդիրներ ունեցող քաղաքացիներին հետազոտել են կենտրոնի մասնագետները, շատերին անվճար տրամադրել ակնոցների շրջանակներ։ Մեղրիկյան կենտրոնը հանդես է գալիս բարեգործական ծրագրով և նվիրաբերում է ակնաբուժական ախտորոշիչ ոսպնյակների հավաքածու և ախտորոշիչ շրջանակ Գեղարքունիքի մարզի 5 հիմնական քաղաքների պոլիկլինիկաների ակնաբուժական կաբինետներին և նաև հայտարարել է բաց դռների օր, որպեսզի անվճար ակնաբուժական զննում իրականացնի մարզի բնակչության շրջանում։ Ելնելով հնարավորություններից արդեն ակնաբուժական կաբինետի, մենք կանցկացնենք ակնաբուժական զննում։ Անհրաժեշտության դեպքում կնշանակվի բուժում, եթե կան խնդիրներ կամ եթե կա ռեֆրակցիոն խնդիր, ուրեմն ակնոցներ կնշանակվեն, իսկ այն հիվանդները, որոնք կունենան մանրակրկիտ հետազոտման անհրաժեշտություն, իրանց կուղորդենք մեր Սևանի Լայնս մարզային ակնաբուժության կենտրոն։ Մարտունու բժշկական կենտրոնի ակնաբուժական կաբինետում ունեինք, բայց նա մոտ 50 տարվա հին հավաքածու է, իսկ այժմ այն Մեղրիկյան կենտրոնի տրամադրված օպտիկական ապակիների հավաքածուն շատ նորագույն, ունի բազմաթիվ ֆունկցիաներ։ Ես նկատեցի, որ այնտեղ շրջանակը շատ նորագույն էր, մի քանի ֆունկցիաները շատ էին, որ ես ծանոթ չէի։ Դրա համար մենք շատ շնորհակալ ենք, որը կնպաստի մեր հիվանդների ավելի նորագույն, ավելի ճիշտ ապակիների ընտրության հարցում։